Ես որ հիվանդ եմ, էպիլեպտիկ հիվանդ եմ, լեղապարկումս քար կա, վատ եմ ինձ։ Առողջական մի խնդիրներ ունի։ Դա համար մորաքորիոս ինձ մոտ ա մնում։ Համ ամուսնուս կորցրի, համ երեխուս։ Ոնց չլացես։ Քրոջս աղջիկն է հիվանդ եկած, փոխանակ ես իրենց բան անեմ, ես եմ նեղում իրեն փոխարեն։ Ես փաոս եմ ստանալիս եղել, այդ փաոսն էլ են կտրել։ 5 ամիս է չի ստանում եղի։ Հիմա մինչև հիմա չեմ ստացել։ 5 ամիս։ Մենակ վերջինը սեպտեմբերին որ ստացել եմ, էդ ա։ Մին կերպ յոլա եմ տանում։ Տանը վարձերը ստանում եմ 90 հազար, երեխոցը բանն եմ ստանում, 30 հազարն է։ Կխեն է տինում, տան վարձը տամ։ Էլ չեմ հասցնում երեխոցս համար ինչ-որ մի կոշիկ առնեմ, ինչ-որ մի շոր առնեմ։ Գնում եմ խանութից պարտքով բան եմ վերցնում, էնում հիմա 15 հազար պարտքը, որ գնում եմ բան եմ ուզում, ասում ա չեմ տալիս, մինչև դու չբերես տաս, չեմ կարա տամ։ Էդ ա գյուղապետը պիտի, որ եկել եք էս տուն, մի անգամ չի մտել, ասել ինչի կարիք ունեք։ Արդեն երրորդ տարին ա մենք ստեղ ենք, արա չենք ճանաչում ով ա, ինչ ա։ Ինչի կարիք ունեք, ինչի պակասություն ունեք, որ չի եկել, ես ինչ գնամ ասեմ։ Մի անգամ չմտավ, ասել, գոնե էս խոնավության համար վառելիք ունեք, չունեք, հոսանքը ինչ ա, ոնց ա, չի մտել։ Այդ փաոսն է, որ կտրել են, 5 անգամ արդեն շատ դժվար պայմանների բան եմ անում։ Նպաստ գնում եմ դիմումը գրում, էլի մերժում են, գնում եմ գրում, մերժում են։ Ես ինչը մտել եմ էս տուն, 3-4 անգամ արդեն հիվանդանոց եմ ընկել։ Ինչ է կրել հիվանդանոցը։ Թոքաբոր, սրտի հետ պրոբլեմ ունի երեխաս։ Տարել եմ Երևան, Արաբկի հիվանդանոց։ Ստեղ ասել են թոքաբորբ ա, բայց թոքաբորբ չի եղել։ Երկու անգամ թոքաբորբի պատճառով ստեղ պարկացրել են։ Մենակ սցեմա է միացրել, բայց դեռ պարզվել է, որ երեխու սրտի հետ ա խնդիրը։ Ամառ ընդեղ եմ լողացնում, հիմա ստեղ եմ լողացնում։